Դերասանուհի Անժելա Սարգսյանը տարիներ առաջ մեկնեց Ամերիկայի Միացյալ Նահանգներ և նոր կյանք սկսեց։ Հայաստանում, սակայն, նրա անվան շուրջ հետաքրքրությունը երբեք չպակասեց։ Դերասանուհին իր սոցիալական էջերի միջոցով ամեն դեպքում կապ է պահում իր հետևորդների հետ, պատմում, թե ինչով է զբաղվում, իր առօրյան ինչպես է անցնում։ Սակայն դերասանուհին անկեղծության չափն այս անգամ անցել է, կան բաներ, որոնք ինստագրամյան հարթակում այդքան էլ տեղին չէ ցուցադրել։ Օրինակ, երեկ Անժելան տեղադրել էր իր նոր կահույքը, ցույց տվել ամբողջ տունը։ Ներկայացնում ենք այդ հոլովակն ու մի քանի այլ լուսանկար։